Սիրելի հայրենակիցներ, ինչպես գիտեք, Հայաստանի ազգային հերոս բարձրագույն կոչումը շնորվում է երկրի պաշտպանության, իրավակարգի ամրապնման բնագավառներում, ինչպես նաև ազգային նշանակալի արժեքների ստեղծման գործում Հայաստանի Հանրապետությանը մատուցած համազգային նշանակություն ունեցող բացառիկ ծառայությունների համար։ Արցախի Հանրապետության պաշտպանության նախարար, պաշտպանության բանակի հրամանատար Ջալալ Հարությունյանի հրամանատարությամբ հայկական բանակը փառահեղ հաղթանակ է տանում Ադրբեջանի, Թուրքիայի, ինչպես նաև ահաբեկիչների բանակների նկատմամբ։ Իհարկե, ցանկացած պատերազմի ամենաարժան հերոսը զինվորն է։ Դրանում ոչ մի խոսք։ Ջալալ Հարությունյանը, լինելով հրամանատար, կանգնելով իր զինվորի կողքին, բացառիկ ճշգրիտ ու ռազմամարտավարական ֆանտաստիկ հնարքներով ու քայլերով ճանապարհ բացեց մեր հերոսների համար։ Հայաստանի Հանրապետության հարգելի նախագահ, Հայաստանի Հանրապետության հարգելի վարչապետ, վստահ ենք, որ ձեր որոշումների մեջ արդեն իսկ կան նման մտահղացում։ Ջալալ Հարությունյանը անխոս պետք է համալրի մեր ազգային հերոսների փառքի գագաթը, փառք հայ զինվորին ու մեր անպարտ բանակին։